Շնորհավորանքներ Արմ Նյուզին, Հայաստանի ժուրնալիստների միության հանձնաժողովը ուսումնասիրել է հեռուստաեթերը, մամուլն ու ռադիոկայանները։ Արմ Նյուզը գլխավորում է հեռուստաալիքների մեջ լավագույնների ցանկը։ Ազդարար 2012-ը շնորվում է հեռուստաընկերությանը թարմ լուրեր հաղորդելու, նոր հաղորդացանց ու նոր ոճ ձևավորելու համար։ Հանձնաժողովի ուշադրության կենտրոնում եղել է Արմ Նյուզի ամբողջ տարվա աշխատանքը, ամենօրյա լուրերն ու ընտրությունների լուսաբանումը։ Ժուրնալիստների միության նախագահի համար Արմ Նյուզի հիմնական որակն անկողմնակալությունն է։ Ազգային ժողովի վերջին ընտրությունների ժամանակ այն աշխատանք, որ արեց Արմ Նյուզը, ամեն գովասանքից վերև, որովհետև անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ գաղափարախոսությունից, քաղաքական ինչ-որ կեցվածքներից, Արմ Նյուզը կարողացավ հավասարաժամանակ, հավասարաչափ, հավասարաբնույթ, եթե բարդ չկա հայերեն, բայց նույն որակի որևէ կողմնակալություն, որևէ սուբյեկտիվ վերաբերմունք հեռուստադիտողը չի նկատել։ Մրցանակի արժանացան նաև Երևան ռադիոկայանը, ճարտարապետություն շինարարություն ամսագիրը, ֆոտոլրագրող Մելիք Բաղդասարյանն ու միության ակտիվ անդամ ու մարզային լրագրող Աշխեն Աբազյանը։ Մեր եթերում հնչում են բոլոր ժամանակների լավագույն ոսկե հիթերը։ Մեր եթերում չի հնչում այսօրվա այդ մեծ պահանջարկ ունեցող, այսպես ասեմ, չնայած ոչ մեկին չվիրավորեմ, փոփ հիթեր ասվածը։ Ինչ տեսնում են, պիտի նկարեն, ոչ թե հետոգան պատմեն, որ այսինչ բանն ենք տեսել, պիտի նկարեն եւ նկարով ցույց տան իրենց լուրը։ 2004-ից կազմակերպվող մրցանակաբաշխության ընթացքում ազդարարի վկայագրին է արժանացել 50 լրագրող ու լրատվամիջոց։ Սրանով էլ ժուրնալիստների միությունը ամփոփեց տարին։ Աստղիկ Գևորգյանի խնդրանքն է, որ լրատվամիջոցներն ու մասնագիտական կազմակերպությունը գործակցեն ու նպաստեն լրագրության զարգացմանը։ Դավիթ Դավթյան, Արմեն Շահոյան, Arm News.